Փարիգուն հայրենագիցներ այս իրգունվա ծրագիրը Պետրոս Հաջանին ծրագիրը ես պիտի վարեմ, որովհետև Պետրոս բացակայ այսօր, ես Ara Manoogianն եմ, ինչպես որ որոշ անձերը կճանչնակ, ով որ չի ճանչնար, երկար տարիներ ես սպասվում եմ հայերուն իրավունքները Հայաստանի մեջ եւ Սփյուռքի մեջ այս իրգունը մենք պիտի խոսենք այս վերջին 6 օրվա պատմությունը Հայաստանի մեջ որ գտնվում է եւ Սփյուռքին մտածելու եւ առածները այն թեփկերուն ինչպես որ մեծամասնություն գիտես Հայաստանի մեջ հուլիս 17-ին մոտավորապես ժամը 5-ին առավոտը մի հատ խումբ ազատամարտիկները քրավիրեցին ոստիկանադունը, որ գտնվում է Էրեբունին հadoop շտաբեր ոստիկանադունից եւ այսօր մենք հասել ենք այս վիճակին, որ Սերժ Սարգսյանին կպահանջեն, որ հրաժարվի եւ Արցախի հողերը, որ Սերժ Սարգսյանը կսպահվեր նվիրել Ադրբեջանին պատմական հայկական հողերը, որ ինքը կպատրաստվեր նվիրել ազերիներուն կպահանջեն, որ այն դիսակալ առաջ չգնա։ Եվ այս իրիկուննալ մենք հյուր ունենք, որ Պետրոսին հաջախ հյուր է Mathew անունով, որ ինքը այս կալդարի տեխնազություն it's next year, right? 2017? Yes, 2017. Yes. Կալդարի ինքը տեխնազու է Los Angeles-ի քաղաքապետի Los Angeles Karakin. Thank you for coming on our show, Mathew. As I was just telling the viewers, we're going to be discussing today the current situation in Armenia that started on July 17th, around 5 o'clock in the morning, when a group of war veterans from the Artsakh Liberation War had taken control of a special detachment of the police department in the Erepuni region. And we're going to talk about the reaction, what happened there, the general overview of what's happened there, and the reaction of the diaspora, especially since that's where we find ourselves. And the reason why I especially wanted to have you on the show tonight is because you are planning on becoming our next mayor, and I hope you will be, for the city of Los Angeles. What type of reaction we should expect from Los Angeles, which is a sister city to Yerevan. Absolutely. Ինչպես որ նոր բացատրեցին Mathew-ին, ես կցանկանամ Mathew-ին մենք բերեցինք, որ ինքը բացատրե քաղաքապետը ինչ հայտարարություն պետք է անի այս տեսակ թեփքերը, որ եղել է Հայաստան, մանավանդ որ Հայաստանը Los Angeles-ը եւ Երևանը քույր քաղաքապեր ունեն. So let's start with that. Sure. Let's just jump right in there. So let's say you're the mayor of Los Angeles. What generally you have a very large Armenian population. Yes, we do. In your city. So as mayor of Los Angeles, of course, there's Armenians that are concerned about what's going on in the homeland because they have families and so on. And you're a sister city to Yerevan. So what is the protocol? Sure, thank you. The main protocol would be for any elected official would be to reach out to his community and have a meeting with the community leaders who know best about this, such as yourself and Pedros and anybody else who's a community leader, and try to figure out what's going on. And make it perfectly clear, I condone any violences. It is not right. Nobody should be losing a life. Nobody should be punished for speaking the actual freedom of religion, freedom of speech, freedom to protest. And that is what we have here. And from what I understand from the news I've been following briefly, is that the citizens are frustrated. And we have similarities here in Los Angeles, that they are frustrated because of the corruption, because nobody's listening to them, because they don't have the freedoms that they should have. And the freedom fighters, from what I understand, they're war veterans, like you said. And Yerevan is our sister city, and we should stand by it. The mayor of Los Angeles currently should have stepped up to the plate and should have taken control and reached out and tried to end the violence and try to become a peacemaking opportunity for them. But none of our elected officials have done so, and that's what's been going on. It's just, unfortunately,
we go after, we always speak about to Turkey when the coup happened. Everybody jumped on top of that, but nobody's jumping on what's happening right now, and that's a problem. And as mayor, I would jump on top of it. I would try to sort of maybe talk some peace and try to figure out the solution where we can dialogue with the government there to find a peaceful resolution for it, because these citizens need to have a voice. They should have the right to protest, and nobody's speaking about that. And last time I checked, I don't think anybody from our Premier community here, no leadership has actually spoke about it. Right. Yeah. Let me just translate really Sure. quick so our Armenian-speaking viewing audience can understand what you just said. Mathew նոր բացատրեց, որ քաղաքապետը մանավանդ Garcedin, որ Los Angeles-ին քաղաքապետն է, ինքը ոչ թե պետք էր, բայց հավանաբար պիտի ներկայացնե վիճակը եւ քոնե մի խոսք ասե, որ հանգստացնե վիճակը եւ նույն ժամանակին հանդիպե հայ համայնքի ներկայացները, ով որ կներկայացնե տարբեր կազմակերպություններ, խումբեր եւ այլն, եւ գտնե մի ցև, որ Լոս Անջելեսը կարող է օգտակար լինի ընդհանուր վիճակը, որ գտնվում է այսօր Հայաստան մանավանդ, որ այն իր քույր քաղաքն է Լոս Անջելեսի հետ, նույն ժամանակին, ինչպես որ Mathew-ն ասավ, ոչ մեկը պաշտոնականներ Լոս Անջելեսի մեջ կամ մեր շրջանից թող լինե մեր հանդարբեր կուսակցություններ, ճիշտ է, այս վերջինս թաշնակցականները 3 իրենց Երևանից ավելի շուտ, իրենց հայտնեցին իրենց կողմները, ինչ իրենց կարծիքները այս վիճակի մասին, եւ ճիշտ ասած ես կարդացել եմ եւ ավելի շատ իրենց Սերժի գոմերը կփռնեն, ինչպես որ գիտենք, թաշնասականները Սերժի մեջ կգայտնացեն այսօր Հայաստանի մեջը, բայց Adam Schiff-ը, Ցանչելավ, դարբեր կոնգրեսի ներկայացիչները, հետո քաղաքապետը Գլենդելի մեջը, որ շատ մեծ համայնքա, կամ Արի Քացարյանը, որ ինքը գուզե որ ընդրվի Assembly, California State Assembly-ից, եւ ինքն Pama Chasav, official ցևով, որ քոնե ասե, որ մենք կցանկանանք, որ խաղաղ վիճակով լինի մարդիկ իրավունքները, բայց այդ արկիրը քանի օր առաջ Սերժ Թանկյանը շատ հայտնի երաժիշտը ինքը ներկայացուց վիճակը իր Facebook page վրա. I was just saying that Serge Tankian actually did make a statement a few days ago. It was Thursday, in fact, around 7 o'clock. Եվ ինքը կցանկանա, որ մարդուն իրավունքները պաշտպանվին, ինչպես որտեվ ինքը հետևում էր այս վիճակին, ինչպես որ մնացածները վստահ եմ, որ կհետևեն, եւ կցանկանա, որ խաղաղ ցևով, առանց այրունով այս վիճակը եւ այս հարցերը լուծվին. So what I'd like to do right now, Mathew, is to give you and others a better idea of what's actually going on, because we're hearing about this police station in Erepune, and it's not just some small little building. It's actually a compound. Oh. And it's a special detachment of the police department where they store the riot equipment, they store arms, it's like a small arsenal also. It was a very wise choice by these people to take that particular place. And I have to say that unfortunately there was one police official who was killed in the initial takeover, and he was told, as they were all told, not to shoot back. These are experienced war veterans. And in fact, this gentleman who was killed, his name was Artur, I think it was Arthur Vanoyan. Okay. Unfortunately, he decided not to listen to the freedom fighters, and he shot from his service pistol 9 shots and actually wounded some of from what I understand, some people were wounded, and he got killed in the process. That's so yeah, it's sad, it's a tragedy, but unfortunately it is what it is. And when it comes to making changes, sometimes blood is spilled, and we've had on March 1st of 2008, when Serge Sarkisyan was fraudulently elected, as he was fraudulently elected again
5 years later, in 2013, we have had 10 people on March 1st that were killed, and that's a tragedy too. Everywhere you look at it, where there's corruption, where there's these problems, tragedies do follow, unfortunately. And that's what we're seeing right now. We're seeing that all across the world. People are tired. People are tired. People are tired in Armenia. People are tired in Yerevan. People are tired in Syria. People are tired everywhere. And let's not forget, we've had here in the United States of America, we've had several tragedies that have taken place that our government just swept under the rug. People are just uprising, and they're tired of the corruption. They're tired of the manipulation. They're tired of the election fraud. They're tired of being falsely praised upon when it's time for elections. And that's a major problem. And people need to understand that they have the right to do what they need to do. Now, by far, I don't condone any violence. Bloodshed is no answer for anything. But unfortunately, I do have to stand with the freedom fighters, because last time I checked, and from what I understand from my own research, is these brave men who are the freedom fighters who took over this police station, they're actually tired of this, and they fought to liberate and fought to get the land of Artsakh back, and they got it back, and they fought for this, and now they're being treated as, I hate to use this word, but now they're going to be labeled as terrorists, or they're labeled as being angry mobs, or whatever the case may be. Let's not forget one thing. These people are freedom fighters that were willing to die to save their lands and to protect the Armenian people. And that's what needs to happen. And people have to recognize it and not forget it. This is not a terrorist act. This is an act to end the corruption within the government system. And like you said right now, and we see it everywhere, corruption is amongst all bodies of government all throughout the world. And unfortunately, I don't like to speak about this very much, but as I am running for candidacy for the Los Angeles City Mayor's race, there's an agenda behind everything that we're seeing. There really is. And the agenda is very simple, is to have everybody under control, under one world, and that's it. Under one government body, whether it's the United States, whether it's Armenia, whether it's Syria, wherever it is. And that is where the people are finally waking up a little bit, and they're standing up for it. Now, I understand that Serge, who is the president, correct? He made a statement recently. Yes, he did. In 5 days after the initial siege, he actually made a statement. Okay. And his statement was basically, we need to resolve this issue in a peaceful manner, and get it done with. But all of the other things, all the demands, we can't deal with right now. That's basically, what the gist is of his statement, and that was the statement, pretty much. And I'm not here to attack any body of government whatsoever, because once again, I am not in Serge's shoes, what he's going through. However, 5 days to respond to an act like this, and your city is in turmoil right now. You want to calm your citizens. You want to be the leader. And unfortunately, that's why there was voter fraud. That's why there was election fraud, and he got in. And that's because maybe he wasn't meant to be a leader. Maybe he doesn't know how to be a leader. Once again, I'm not in his shoes, nor do I want to be at this point. However, all I know is when you're a leader of a city, a leader of a country, or a leader of a small pack, you have to have order. You have to have leadership skills. You have to lead your citizens to safety, to harmony, to prosperity, and not take sides. People are tired. People are tired of the oligarchs. People are tired of the special interest. I mean, honestly, I really don't know what's going on. You probably know more than I do. But people are tired because they know that there's a lot of money flow, that these special interests or oligarchs or whatever you want to call them are dumping into the government, and they're buying them out, and these government, who's supposed to be our leaders, are basically taking sides with the special interests, and they're dumping the citizens for nothing. Well, I'll have to give you one example that falls in line exactly with what you're saying. Armenia has taken loans from Russia. Okay. And this was taken by the current ruling regime, who were fraudulently, elected, and prior regimes even, going back as far as Levon Ter-Petrosyan, the first president, Robert Kocharyan, the second president, who again, all of these people
maybe even Levon, even though he was the first president, were elected with fraud. In the end, they took loans from Russia, and they squandered away the funds that came in, and they became debts to the country, and Russia demanded repayment, and they were getting repayment in the form of infrastructure. Telecommunications, could it be, or the gas or electric system, roads, and so on. So basically, they were paying, and pennies on the dollar, mind you. So they would give a hydroelectric plant in return for $75 million worth of debt, or $50 million worth of debt, where the hydroelectric plant is providing 40% of the energy to the entire country, and it makes a lot more than, it has the potential to make a lot more than that. So basically, they weren't just stealing the money that Russia was giving, but they're also stealing the people's strategic infrastructure and giving it away to foreign interests, like you were saying, special interests. So you wonder why the people are tired of it. Absolutely. So let me do this. Sure. If we could play the clip of what the compound looks like and who the people are. Հիմա մենք պիտի դիտենք մի հատկարճ վիդեո այս Public Manoogian-ը եւ իր խումբը, որ գտնվում են Երեփունի ոստիկանադուն հատուկ բաժինից։ Հիմա դիտենք այն։ Հենց հիմա ինչ ես տեսնում։ Yeah. Portem. Մեր կառավարությունը մենք մեր ժողովրդի հետ պետք է մեր վստահության կառավարենք։ Եվ ինչպես որ տեսար, այս է մեր ազատամարտիկները, որ հուլիս 17-ին առավոտը ժամը 5-ին մտան այս ոստիկանատունին հատուկ բաժինից Երեփունի մեջը եւ մինչեւ հիմա կբահեն մոտավորապես 25 հատ մեր զինվորները, մեր ազատամարտիկները եւ իր ընկերները այնտեղ են այսօր Public Manoogian-ը հայտնի ազատամարտիկից այնտեղ գտնվում են. So that's the condition today. It went peaceful. Unfortunately, like I said, there was one casualty. Okay. But the reaction of the police, that's something else that we should probably talk about. Yes, because that's one thing I would want to ask is what is the reaction of the police? Are they hostile? Are they violent towards the citizens who are uprising and stuff like that? So Yeah. I would like to know more about that. There's quite a bit of video.
that because of the conditions, a lot of journalists out there and a lot of video, even though there were actually instances when somebody had their video, the memory card taken away from them and them threatened. Wow. Yeah. So there's been that type of thing that's happened So also. no freedom of press There's freedom no of press. There's kind of freedom of press, but there's also they feel free to oppress people. And there have been a lot of violence towards the protesters. In fact, in the first days of the protest, there were estimated something like 200 or 300 protesters, and they arrested 140 of them. At least that's what I've been reading. The number may be much larger. It sounds to me like So far from the numbers, we got 3/4 of the protesters were arrested. Yeah, according to some sources, but those are kind of like pro government sources, I would call them, who are against what's going on and who are downplaying the numbers, because just recently, the latest protest, I guesstimate 1,000, 2,000 people late at night at these rallies. So, ինչպես որ տեսար, հիմա մենք խոսենք, ինչպես ոստիկանները ինչպես պատասխան տվեցին այն անձերը, որ փողոց եկան եւ այլն իրենց բողոքով, եւ ինչպես որ մենք գիտենք, շատ դիքեր վիճակեր, եւ որ իրենց գծեցին մեր ժողովրդին եւ այլն. But so right now we're in day 6. And I want to tell you one of the reactions in the diaspora. So there's an organization. It's called Armenia Renaissance. Okay. And they're here. They're here in Los Angeles. They have Paris. And they're supporters of this particular. At least I could say they're supporters of. There's one political prisoner who is also mentioned in the demands, which is resignation of the president, release of Gira Sefilyan, who's another freedom fighter, and he was wrongfully arrested 2 months ago. When was it? I want to say June 22nd. It's going to be going into. What was he arrested for? He was arrested. They accused him of organizing a coup, but there was no evidence. What coup? To overthrow the government. And he's been accused of that before, and he's actually sat in jail for that before, for years. And so he is very much the opposition. He is the opposition today against the Armenian government. Everyone else, if you ask me, they've kind of settled down. They found their little place. They said, well, it's not working out, so let's just forget about it. And they laugh at him for continuing to be the opposition. Well, here's the results of his being in opposition. He gets arrested, and his friends come to his rescue, basically, and say, no, you've stepped over the line. You throw him in jail. And the reason why they threw him in jail, just so you understand, is when the April 2nd war took place, you remember when we came on and we talked about that? Correct. It was very clear that Serge Sargsyan, the de facto president of Armenia, had manipulated the situation, so we actually lost land and we did not fight back the way we could have. There was orders not to shoot until you could see the enemy. It's like until you see the whites of their eyes. Wow. I mean, to that point. So what ended up happening was we lost 800 hectares of land, which is like 2,000 acres. And Gira Sefilyan made a big stink about this and brought to the attention of the public of what happened. And the president the de facto president, Serge Sargsyan, made a statement of, if you want the land back, then go and get it yourself. So Gira Sefilyan called out to the general population and put together a force, and they were going to go take the land back, because it's very doable to take this land back. Strategic points, but it's very doable to take back. And because of that, they said he was organizing a coup, and we have proof of that, and then they threw him in jail, and of course that killed the plan. They would have taken that land back, and probably then some. So that's what triggered this whole thing. And then Serge Sargsyan went over there for this so-called OSCE peace deal, shall we say. We have calls coming in, so let's take one of these calls, okay? Paririgun, ուղիղ եթերես, խնդրեմ, ձեր հարցերը? Yeah, why are you giving all this misinformation? What misinformation are you talking? Can you clarify? What are all these lies? What lies? It's all lies. You don't have the correct information. And what is the correct information? Why are you saying that the president didn't let them fight or all that bullshit? Well, because he didn't. Huh? Thank you. No? Unfortunately, we don't condone for cursing on our program, and when people call into a TV show, we do expect the fact that some people are not going to be
willing to listen to the facts. Now, the facts of the situation is very simple. You have violence that's arising by the citizens of Yerevan. The people are tired of being stripped away from the freedom that they surely deserve, and these freedom fighters want to take action to let their voices be heard. And unfortunately, in some countries, that's the only way they can do it. Now, you need to understand that the simple fact that as a candidate for Los Angeles City Mayor, you have to get the world leaders to kind of step in to try to solve this situation as a peaceful situation as much as possible for the sake of the citizens. And I would encourage everybody to contact their leaders to try to end this situation in a very peaceful manner for the sake of the citizens, and not for the government, because the government can take care of themselves. But for the sake of the citizens, we have to stand up and we have to not fight against one another. And that's what we need to kind of mainly say to people. All of our lines are lit up. Beautiful. So we need to take some calls here. Parirgun? Alo, Ayo, խնդրեմ։ Արզես, Բարև ձեզ։ կարող եմ խոսել, Այո, խնդրեմ։ բայց խոսում են իրենք, եսում եք խոսել։ Չէ, խոսիր, Այո։ խոսիր։ Այո, Բարի երեկո ձեզ։ Փարիրիգուն։ Այս իրավիճակը շատ խառը տեսակներ բաներ մնեն դուրս գալու եւ անցած շաբաթ երբ Սերժ Սարգսյանը մեկնեց Ղարաբաղ ոչ թե բանակցելու, այլ խորհրդակցելու, երբ արդեն ինքը եփել է աբուրը 5 շրջանները հանձնելու համար եւ հանձնելուց հետո վերջի 2 շրջանները հանձնելու սկսվեց արդեն բռնկումները ինչի պիտի Ղարաբաղի հողերը հանձնի Սերժ Սարգսյանը ինքն իրենից ինչ է ներկայացնում դեռ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ երբ որ բանակցում էր Հայդար Ալիևի հետ գալու է իմի որպեսզի Ղարաբաղի ամբողջականությունը ճանաչի Ադրբեջանը եւ մենք սիրահոժար պիտի վերադարձնենք իրենց 7 շրջանները բայց բանից բարձվեց են թափտգուկ կուսակցությունները սկսեցին խառնել Լևոն Տեր-Պետրոսյանը հանձնում է հողերը հանձնում մարդը ինքնական հրաժարական տվեց գալով Երևան Քոչարյանը առանց որևիցե մի խորհրդակցելու բանակցային սեղանից հանեց Ղարաբաղին եւ Հայաստանը ստացավ զավթիչի պիտակ դրա համար ստեղծվեց Մինսկի համանախագահներ դրա համար դարձավ Ղարաբաղը կարծես ձեռքի մեջ մի խաղալիք ամեն մեկը քաշքշում է մեզ կոմենքում Քոչարյանի գնալուց հետո եկավ Սերժ Սարգսյանը որովհետեւ իրենք այնքան են արդեն կերակրատաշտից լապվել Հայաստանը պարտքի մեջ խեղդել, այսօր 15 միլիարդներ պարտ կունեն արտաքին աշխարհին, ամբողջ Հայաստանի անշարժ գույքը վաճառել են, ամեն մի օլիգարխ վերցրել սկսում են հողը փորել, Հայաստանի ամբողջ բնական պաշարները արտահանում են արտերկիրներ, դրա համար Սերժ Սարգսյանին բռնել են կողորտից այդ օլիգարխ սիստեմը, որ ինքը չհրաժարվի, որովհետև եթե հրաժարվի ինքը ուրեմն դրանց էլ է սպասում արյունահեղություն։ Ստիպված արդեն մարդիկ Ղարաբաղյան շարժմանը բոլոր մարդիկ ովքեր պայքարել են եւ հազարավոր այսօր հայորդիներ հողի տակ են, ինչ պիտի պատասխան տան այդ ազատամարտիկները։ Դրա համար էլ ուզում են Սերժ Սարգսյանի անաբախ հրաժարականը օլիգարխ սիստեմը վերանա որպեսզի կարողանան մի քիչ մարդիկ շնչեն։ Երկրորդը, մենք ունենք կաթեղիկոս, երբ որ միտեղ տերոշնանք է լինում, հավաքվում են կերուխումերի։ Ինչի մի հատ դուրս չի գալիս ելույթ ունենա, ուր են կաթեղիկոսները, ուր մնացին դաշնակցականները, երբ որ գլուխ են դնում Լևոն Տեր-Պետրոսյանի հետ որ հողը հանձնում ես, հիմա ինչի կողորտից չեն դռնում Սերժ Սարգսյանի, որովհետև իրենց բոլորին մի պաշտոն տվեց։ Այո։ Իստրներ դարձան, եսի մինչև դարձան, դրա համար էլ լռում են։ Այո։ Դված արդեն հայորդիները ոտքի են ելել։ Դրա տակից շատ բաներ դες պիտի դուրս գա եւ արյունահեղություն պիտի լինի։ Այո, շնորհակալություն, որ ես Սուրկը շատ անաբախ պետք է միջոցներ ձեռք առնի։ Այո։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հաջորդը Փարիրիգուն։ Բարիգուն։ Այո։ Խնդրեմ, այո։ Ալո, Բարգուն Արա ջան։ Այո, Փարիրիգուն։
Ձեր տելևիզորի ցան իջեցուր ոչ խանգարեք ես, այո։ Հա, այս Սերժը պետք է դուրս գա թե չէ։ Այս Սերժը իմ կարծիքով ինքը պետք է դուրս գա, բայց դուրս չի կարա չափ հեշտ։ Չի գալի դատորին մեղրակսած, թոլը բստի։ Այո, շնորհակալություն որ երացանեցիք։ Արաջան, քիչ տանջվեցիք, ասա քիչ տանջվեցիք, քո համար ամբողջ օրը լացում ենք։ Հա, քիչ լացեր, ես շատ լավ եմ, ոչինչ։ Լավ պիտի լինի ամեն ինչ։ Եղավ, շնորհակալություն։ Փարիրիգուն։ Hello։ Այո, խնդրեմ, ուղիղ եթեր ես։ Խոսում եմ Մանուկյանի հետ։ Այո, ես եմ Մանուկյանը։ Երեկոց ես։ Այո, Փարիրիգուն։ Okay, կխնդրեմ որ տելեֆոնը disconnect չանեք. With all my respect to your guest, Mr. Giaba, but I have to speak in Armenian. Okay, no problem. Everybody to understand. Ահա, խնդրեմ։ Okay, ներկա վիճակը որ Հայաստանում գոյություն ունի, այս թվով որ երևում է, այսինքն մեկ հոգի այդ խնդիրների հետևը կանգնած էր ստիպողական, որ նախագահ Սարգսյանի ճնշումի տակ տնի Ղարաբաղի խնդրի մեջումը զիջողության գնա, բայց իսկապես հպարտ եմ նախագահ Սարգսյանով, որ շատ շնորհքին վերաբերվավ եւ շատ ծանր շարժվավ եւ ամենին ցույց տվավ, որ ինքը ոչ մի զիջողության չի գնալու։ Իսկ հիմա այս խնդիրները առաջի անգամ չի որ Հայաստանում ելնում է, արդեն Ժիրայր Սեպիլյանն ու իր շրջապատը սրանկաներով ներողություն եմ խնդրում, բայց տանք ամեն օրքեստրացը արևմտյան Հայաստանի ժողովրդի կողմից, լինի Լիբանանահայեր, Սուրիահայեր, ամենք հավաքում են Հայաստան, ուզում եք գնաք Հայաստան։ Եթե թուն տեղյակ ես, ես ապրել եմ Հայաստանի մեջ եւ Արցախի մեջ մանավանդ 10 տարի, չսպասե, որտեւ քու խոսքը առաջին հերթը թուն գասես, որ նախագահ Սերժ Սարգսյանը չեմ վերջացրել, որ դուք իմ խոսքիցս արդյունք եք ուզում վերել։ Լավ, խնդրեմ, վերջացուր։ Արևմտահայությունը հավաքվել է Հայաստան, որոշ խնդիրներ ունի ինքը կառավարության հետ, օրինակ եւ Ժիրայր Սեպիլյանը ասում է, որ ես պիտի բանակցությունների մեջ ընկնեմ։ Ինչի Ղարաբաղի Արցախի բանակցությունների մեջ ընկնես, Արցախի բանակցությունների մեջը այն պիտի լինի, որ ծնվել է Արցախում, մեծացել է Արցախում, դարեր շարունակ իրապապեր ապրեն, իրավունքը նրանն է, եւ ես որպես մահացսփյուռքահայ, եւ դու արևմտահայ, Լիբանանահայ, Սուրիահայ, որպես մահացսփյուռքահայ, մեր պարտականությունը որ արցախցիներին թիկունք լինենք, չէ որ Հայաստանը ռումբի պայթացնենք, որ կարծեն նախագահ Սարգսյանը վախենա Ժիրայր Սեպիլյանին բերի։ Եղավ, շնորհակալություն։ Առաջին հերթը ես ասեմ, որ ասում ես նախագահ Սարգսյանը ինքը ընդրված չէր այն խախտումներով ինքը քողացել է երկիրը։ Երկրորդը Ժիրայր Սեպիլյանը ինքը ապրել է Հայաստանի եւ Արցախի մեջ, ինքը գրվել է Արցախի մեջ, այո, ինքը իր կյանքը վտանգի մեջ ծերել է այնտեղ, որ կարողանա ազատել այդ հողերը, մեր օգուտը, մեր որ մենք կնանք պաշտպանվել, ինքնապաշտպանություն կրնանք ունենալ այնտեղ, փոխանակ ուրիշներուն օտարներուն վրա, սպասենք որ իրենց օգնեն մեզ եւ այլն, բայց կասես որ Լիբանան հայ, Հայաստանցի հայ, Արցախի հայ, վերջապես քույր ջան, մենք ամբողջս հայ ենք եւ մենք ամբողջս այն հողի հետ կապված ես ապրել եմ այնտեղ 10 տարի, ես այսօր չեմ ապրում այնտեղ Սերժ Սարգսյանի նմաններուն պատճառով, որ չթողեցին, որ ես շարունակեմ այն արդար գործերը տանիմ առաջ եւ իրենց սխալները լույսի բերել։ Իրենց ուրիշ ցևով չկա։ Սերժ Սարգսյանը պետք է ոչ թե հրաժարվի, Սերժ Սարգսյանը պետք է նստի փանդը եւ պետք է պատասխանի ամբողջ այդ սպանությունները։ Վիլիկ Հարությունյանը շատ մեծ գիտնական մեր լազերային տեխնիկա ինստիտուտին դնորենը ինքը Սերժ Սարգսյանը իր ցերկով սպաներ է այս մարդը մեծ հարստություն էր մեզ համար։ Սերժ Սարգսյանը հանցակորձ է եւ Սերժ Սարգսյանը պետք է անմիջապես հրաժարվի եւ պետք է պատասխանա իր մեղքերուն։ Հաջորդը Փարիրիգուն, ուղիղ եթեր ես։ Այո, խնդրեմ, խոսիկ։ Բարև ձեզ, պարոն Մանուկյան։ Բարև ձեզ։ Ես կարծեմ դուք շատ խնդրահարույց հարցի շուրջ եք զրուցում, այսինքն մի հարցը որ շատ գնահատականներ ունի, բայց զանգս առավել վերաբերում է ոչ թե այդ հարցը, այլ մի քիչ այսպես կազմակերպչական կողմին ձեր հաղորդման, ես կուզեի իմանալ ձեր ջուրը,
ինքը մեր Հայաստանի նոր պատմության կամ ընդհանրապես Հայաստանի պատմության մասնագետ է։ Չէ, մեր հյուրը, որ ունենք այսօր, ինքը մենք ասեցի հյուրը, չէ, Mathew-ի մասին կխոսես։ Այո, ինքը տեխնացու է Լոս Անջելեսի քաղաքապետարանից քալդարի, եւ ես փերեցի իրեն, որ ես հասկանամ իր ավելի շուտ այս թեփքերուն, որ մենք տեսել ենք Հայաստանի մեջը, ինչ պատասխան պետք է տա կամ ինչ հայտարարություն պետք է տա պաշտոնապես, օրինակ Լոս Անջելես քաղաքը, որ մայր քաղաք է Երևանից, Գլենդեյլ քաղաքապետարանը եւ այլն եւ տարբեր պաշտոնյաները, որտեղ իրենց ցայն չելավ Թուրքիայի մասին կխոսին, որ իրենց հեղափոխությունը որ եղել է, բայց հա, գներես։ Ես միայն ուզում եմ ասել, իմացելիք Սամոջովի նրա մասին, որ դու գրավել եք մի ազնվության, որ ընդհանրապես տեղյակ չի։ Ընդհանրապես չգիտի, դուք ինչ որ իրան բացատրում եք, դուք հնարավոր չի եւ ոչ մեկը չի կարող, ամենը 10-15 օր։ Իհարկե չեն կարող։ Բացատրի եւ պատասխանը սպասի։ Այո, ես հասկացա ձեր ասածը։ Շատ անհարմար վիճակում եք գնում, որտեղ ինքը շատ սխալ կարծիք ունի։ Եվ դուք դեռ շատ վատ վիճակի մեջ դնում։ Եթե դուք ուզում եք ինչ-որ մի հաղորդման մասին խոսեք, որը շատ կարևոր է, ես բացարձակ ոչ մի բան չունեմ դրա դիմաց, բայց ձեր կազմակերպելու հաղորդումը դուք միք վերածեք կիսա շուկա, կիսա ինչ-որ մի բան, իմանում սա լուրջ հաղորդում է, ես հասկանում եմ ինչ-որ, ոնց ասում են, ուրիշ հարցեր կա, բայց խնդրում եմ, որ նորից մնաք, այսինքն եթե դուք ուզում եք շոու անեք, այդ մարդուն հրավիրեք ուրիշ մի բանի արեք։ Այո, հասկացա։ Չէ, մենք ուզեցինք ավելի շուտ հասկանանք։ Ինչպես որ ասեցի, ես ասեցի, որ մենք ուզեցինք հասկանալ քաղաքապետ օրինակ Լոս Անջելեսին Գարսետին, ինչ պետք է սպասենք իր մանավանդ որ ինքը Թուրքիայի մասին իր կարծիքները եւ մի հատ հայտարարություն արավ, բայց Հայաստանը, որ նման վիճակի մեջ է եւ շատ լուրջ վիճակի մեջ է, մանավանդ որ մայր քաղաք է Լոս Անջելեսին, ցան չելավ այդ մարդուն։ Ցան չելավ եւ մեծ համայնք ունենք, հայ համայնք ունենք, որ քաղաքապետը ընդհանրապես, այո։ Դուք հրավիրեք ձեր համայնքի ներկայացրեք, դուք հրավիրեք մի մարդի, որը քիչ թե շատ է տիրապետում է այսինքն գիտի ինչ է կատարվում եւ ինչի մասին է խոսում։ Դուք հրավիրեք մի մարդու, որ հազարավոր մայլեր եւ ուղիղ եւ փոխաբերական իմաստով հեռու է այդ ամենից, եւ նա ինչ-որ մի բան է ուզում սպասում, եւ դուք նրան հրում եք, դրթում եք, դուք մի կարծի եք ինչ-որ մի կողմի համար ես բան եմ անում։ Այո, չեմ կարծեր։ Շատ հետաքրքիր։ Այո։ Ուղղակի նորից դեպի ասում եմ, որ Եղավ։ Ես չեմ կարծում, դա լավագույն ձևն է ձեր հաղորդումը։ Եղավ, շնորհակալություն։ Դա հետաքրքրությունը գցում եք հաղորդում։ Այո, շնորհակալություն։ Փարիգոն դու ուղիղ եթեր ես։ Շնորհակալություն։ Հա, եթե տելևիզորը ցայնը իջեցնես, ավելի լավ կլինի։ Այո, անպայման։ Բարի երեկո։ Փարիգոն։ Սիրելի Արա, նախ ուզում էի ասել, որ ամեն մարդու մի պատասխան եք։ Կիսա հրարկե ոչի չկարծացավ մարդիկ կարծիք են հայտնում Սերժ Սարգսյանի մասին։ Այդ տիկինը եթե այդ ավազակապետի մարդասպանի շատ է սիրում, թող իրա ճապլուկները հավաքի ու գնա Սերժի երկրում ապրի կամ է ծառայի։ Այնքան ընդեղ մտավորականներ ունենք, որ Սերժի կոշիկի տակը լնժում է, որպեսզի իրենց փոխտա, թող այդ կինն իր ընտանիքը վերցնի գնա։ Եկել են այստեղ թոշակները ստանում են եւ Սերժին պաշտում։ Թող ներեցիք ինձ այսպես կոպիտ խոսելու համար, համենայնպես անգամ մի բուստվեք շարունակել։ Բայց մի բան եմ խնդրում ձեզ, Սփյուռքը պետք է ոտքի կանգնի։ Այնքան անտարբերություն մեր երկիրը քանդվում է, Սփյուռքում մենք երկու հեռուստաժամ են միայն խոսում, դուք եւ ERP-ը խորի շնորհակալություն եմ ուզում հայտնել երկուսի տնօրեններին, պարոն Ողախչյանին եւ Մորացա իր անունը եւ բոլորիդ ձեզ, բայց մնացածին բոլորը կարծես ոչինչ չի կատարվում։ Յուս Արմենիա շարունակում է իր սերժական ծրագրերը, բոլորը նույնն են, բոլորը։ Ժողովրդին ուզում եմ ասել նաեւ մի նայեք, մի բացեք Յուս Արմենիա։ Դրանք սարխված ալիքներ են։ Շնորհակալություն։
Շունչի պետք է ոտքի հանել։ Այո, ես համաձայն եմ։ Մտավորականներ ուր են։ Այո։ Այսքան կազմակերպություններ ունենք, հայրենական միություններ, մտավորականներ, ճարտարապետներ, ինժեներներ, բոլորը մեկը ձայն չի հանում։ Հայ չեն սրանք։ Հենց մի բան լինի սուտ կես մի բան։ Կամուր են 24-ը, ապրիլ 24-ը կազմակերպող երկրաշարժները, միայն դրա համար են իրենք ապրում։ Տարվա մեջ մեկ անգամ գան, երբ կազմակերպում ու այդերս որանում են, որ հայ են։ Այսօր ապրիլ 30-ից վատ է, որտեղ մեր հայրենիքն է կործանվում, Արցախն են հանձնում, ամեն կաթիլի վրա հայ մարդու արյուն է թափված։ Դուք էսից լավ գիտեք, կերպուս ես էլ բարեկամ ունեմ հազատամարտիկ, այսօր էլ վիրավոր այնտեղ կանգնած է կորենացու փողոցում։ Հարցը դա չի, հարցը այդ տղաների նաև, Հարութին Հարութունյանի նրան եմ դիմում, ամոթ է, պաղկվակ մի ապրեք, միայն ապրիլ 24-ի համար չի ձեր երդը։ Եվ ընդհանրապես հարկավոր է դիմել մեր բոլոր եկեղեցիներին, մեր բոլոր կազմակերպություններին, կամ էլ պետք է բոլորի վրա խաչ քաշել, հայ գրողների միություն, ճարտարապետներ, չգիտեմ հայրենական միություններ, կեղտ, վանեցիներ, ուրֆացիներ, ստացունքիներ, բայց ոչ մեկը ոչինչ չեն անում, բացի ճաշտերույթներից։ Այո։ Խայտարակություն է մեր թուրքի վիճակը։ Այո, շնորհակալություն։ Կամ ռադից ջեքեր են լսում, կամ ճաշկերույթներ են անում, այդ մերած գաղութ է։ Այո, բայց կոպիչ խոսեցի, որտև այդետս Չէ, ներելիք է։ Շնորհակալություն։ Այո, շնորհակալություն։ Եղավ, շնորհակալություն։ Ինչպես որ լսեցիր աս վերջին գինը, որ հեռացանես, ուր է Հովնան Սրբազանը, ուր է Մուշեղ Սրբազանը, ուր է մնացած եկեղեցականները, ծեր ցայնը ուր է, ինչ է ծեր կարծիքները, ինչ պետք է անենք Հայաստանի մեջ, ծեր ոչխարները բդդում են այստեղ անդարբեր վիճակով եւ հովիվ պետք ունեն, չունենք։ Ես կուզեմ, որ մի հատ վիդեո ունենք, այս երեկվա վիդեոն է, եւ այս հայտնի հայ է մեր ընդհանուր հայությունի մեջ է, ինքը ասալայից անդամ է, Ալեքս Ենիկոպչունյան, եւ ինքը ներկայացնում է մի հատ վիճակ, որ գտնվում է այսօր Հայաստանի մեջ, եւ մանավանդ մի հատ պաշտոնյա կամ նախկին պաշտոնյա հրամադար, որ սխալ ինֆորմացիանը ներկայացնում է այսօր Ժիրասեֆիլյանի գոմենը պրեֆտե։ Հիմա մենք նայենք այն վիդեոն, խնդրեմ։ Իհարկե, գլուխ գործոցը այսօրվա Արցախի նախկին հրամանատարներից մեկի հարկաժան Վիտալի Բալասանյանի հայտարարությունն է այն, որ ինքը գալիս է Ժիրայր Սեֆիլյանի մոտից եւ ես ժամանակ Ժիրայր Սեֆիլյանն իրեն ասած է, որ ինքը Սերժ Սարգսյանի հրաժարականը չի բանջում։ Սիրելի հայրենագիտներ, այդ կես ժամ առաջը Վիտալի Բալասանյանի հետ ես էլ էի գտնվում Ժիրայր Սեֆիլյանի մոտ։ Եվ Վիտալի Բալասանյանի խոսքը ես ցավում եմ ասելու, որ իրականության խեղաթյուրում է եւ մի արտահայտության կոնտեքստից ամբողջությամբ դուրս բերում եւ իրականության խեղաթյուրում։ Մենք այստեղ երեք Մենք այստեղ երեք հաստատեցինք, որ այստեղ հավաքվում ենք, որովհետև մենք առաջի հերթին պաշտպանում ենք Սասկաձրեր խմբի առաջացված հիմնական նպատակները, որոնք են Սերժ Սարգսյանի վերացման պահանջը, վստահության կառավարության ստեղծումը, ինչպես նաև դրանց խորքային իմաստով դրանց հետ կապված ազատագրված տարածքների հանձնման բացառումը եւ մեր երկրի ինքնիշխանության վերահաստատումը կամ միգուցե հաստատումը, որովհետեւ երկար ժամանակ ինքնիշխանություն չի ունեցել։ Մենք, որ երեք այդ ուխտը կատարեցինք, մեզ համար անհնարին է պատկերացնել, որ Սասնաձրերը եւ առավել եւս Ժիրայր Սեֆիլյանը կարող է
հրաժարվել նման նպատակներից։ Ջիրայ Սեֆիլյանը այս զարգացումների ամսի 17-ի առաջի օրն իսկ առաջարկել է իր միջնորդությունը, որովհետեւ այս ստեղծված իրավիճակը առանց արյունահեղության ավարտ ունենա, եւ ինքը հայտարարել է, որ ինքը համաձայն է եւ նույնիսկ առաջարկում է հանդիպել բոլորի հետ, ներառյալ Սերժ Սարգսյանի հետ եւ կոնկրետ այս բահին խոսել այս ճգնաժամային իրավիճակից դուրս գալու մասին։ Միակ ֆակտորը, որ հնարավոր է ասել, որ Ջիրայ Սեֆիլյանը որպես առաջին եւ միակ բանջ չունենա Սերժ Սարգսյանի հրաժարականը, այդ ճգնաժամային վիճակից դուրս գալու առումով հանդիպում ունենալն է եղել։ Նա երբեք չի ասել, որ մենք ընդհանրապես հրաժարվում ենք Սերժ Սարգսյանի հերացման մտքից։ Նման բան չի կարող լինել եւ չկա։ Ես ձեզ վստահեցնում եմ։ Եվ ես այս թեման փակելով ոչ եմ անում պատկան իշխանություններին, այսպես կոչված իրավաբան մարմիններին, իրականության մեջ մենք բոլորս գիտենք, որ իրավունքի պահպանում չկա այստեղ, բայց ասենք իրավաբան մարմիններին, ստեղծել Ջիրայ Սեֆիլյանի համար հայ ժողովրդի հետ, Հայաստանի քաղաքացիների հետ եւ այս հրապարակի հետ հաղորդակցվելու հնարավորություն, որովհետեւ ինքը իր բերնով ասի, ինքը այդ բանջից հրաժարվում է թե ոչ։ Միակ մեկ հեռախոսակապ եւ այս սուտն ու գերզիկը եւ խեղաթյուրումը եւ կոնտեքստից դուրս բերումը ամբողջությամբ կբազվի։ Ինչպես որ տեսար Ալեքսեյ Քոմշունյանը, ինքը խոսեր Վիտալիկ Բալասանյան, գեներալ Վիտալիկ Բալասանյան, որ ես անցամ ես կճանչնամ իրեն, երբ որ ես Արցախ կփնագեի, այն 10 տարվա մեջ, ես շատ, ոչ թե շատ, բայց շփվել եմ Վիտալիկին հետ, եւ պետք է ասեմ, որ ինձ համար միշտ Վիտալիկը սուտախոս եղել է եւ մնացել է, ինչպես որ այսօր Ալեքին մենք լսել ենք եւ ես շատ մոդիկ եմ միջալ եւս Ալեքին եւ ես կճանչնամ իրեն, որպես ինքը սուտ չի խոսում, ընդհանրապես, ինքը այն մարդը չէ։ Եվ Վիտալիկ Բալասանյան, ով որ չգիտե ով է, 1993 թվականից հունիս 12-ին, երբ որ Մոնտի Մելքոնյանը զոհվել է, Մոնտի Մելքոնյանը ինքը չի պիտի մտներ գրիվի թաշտը, բայց Վիտալիկ Բալասանյանին պատճառով, որ չկարեցավ կատարվեր գործը, որ պետք է աներ ասկարանին դուրս գա թեպի Աղդամ, Մոնտեն որոշեց, որ պիտի Մարդունին շարունակե եւ հասնե մինչեւ Ասկերան եւ այն թեփ կպատահեց այն պատճառով։ Հիմա, Mathew, yes. So during this video clip, I was telling you a little bit about what the calls were and stuff. Yes. And so, as I said, I brought you here because I want to know where's the government, where's our leadership, where are the people here in the diaspora to stand by. I mean, it could be a Hispanic issue, it could be an Italian issue, it could be a whatever issue. So give us a little bit about, I want people to understand why I'm here, why you're here, yes. And yeah. And let me make something very, very clear to all the viewers out there. This is not for political purposes. This whole intention of me being asked to be a guest on the show is very simple. This is not just happening in Yerevan. This is not happening just in Syria. It's not just happening in Libya and Turkey and everywhere else. This is happening in America, where you are sitting at home right now living. The poverty has increased. Crime rates has increased. The government corruption have increased. They're taking your parent rights away by mandatory vaccinations. You're hitting home with your freedom for religion is being taken away. They are going to be educating your children, not in music and science and art and special activities, but they're teaching them about the two mommies and two daddies. We have to start waking up. And the purpose, and I'm glad you asked me to be here today, is very simple. It's because I
not only as a candidate for the Los Angeles City Mayor's race, but as a human being from a Middle East country. And I am a Middle Eastern. My mother's from Syria, my dad's from Lebanon, and I am a minority. And I have to be very frank with you, this is happening in my own countries. I came here when I was very young, and like many of us at home who have came here very young with the purpose of our grandparents or parents who brought us here for a better life, freedom of religion, freedom of speech, for a constitution, to have our own businesses. And that's what we need, is where is our leaders? And you have to have a leader that's going to come up and stand by the Armenian community, the Latino community, the African American community, the Asian community, the Middle Eastern community, the Jewish communities. Because a leader sees no color and sees no religion and sees nothing except the people in front of him to lead him through. And unfortunately, from what I've been understanding and from the little scenarios that I've been hearing that's going on in Yerevan right now and in any parts of the country, is very simple. The people of your country is tired of the same thing you are tired here. We drive around in nice cars, we drive around to go to restaurants, and we live in a so-called free society in America, but we seem to forget what's going on back in our home countries. I'm guilty of that too. I really am. My mother tells me the horror stories that's going on in Syria right now, that her sisters are hiding from the Islamic State terrorist organizations. So we are wrapped up in a small little cocoon called America, and we have our own so-called freedoms, but wake up. It's very simple. Yeah. And the whole point is, Matthew, that what we're seeing in Yerevan today, like you said, we're seeing everywhere. And the reaction we're getting in Yerevan, it's been building up for the last 20 years. Same as America. Right. And America is coming to a head, by the way. Sooner rather than later, unfortunately, you're going to see similar things happen here in America that you're seeing in Yerevan today. Yerevan is just one step ahead of them. Correct. And it is inevitable. It is inevitable. We just had, unfortunately, in Dallas Police Department, in Dallas, Texas, 5 police officers gunned down, and our government sits there and calls it a hate crime because it was a black person against white police officers. This is not a hate crime. We need to call this terrorism. Terrorism is not a organization that the State Department calls, that they put them on a terrorist organization. Anybody who commits an act of terror to terrorize the community is an act of terrorism. You see in Baton Rouge, you have rogue police officers who go and shoot innocent people sometimes. And that's the problem, is people don't understand that concept, is just... And the reality is that what's going on in Armenia with the ruling regime that basically bullied their way into power, these are our terrorists today. Serge Sarkisyan is the head terrorist, along with all of these oligarchs that fall under his control or under his influences. We have so many calls. We're going to take we've got. You want to say something else? Because we're going to have to start taking some of these calls. Yes, we will too, but we only have a few more minutes left. That's why we're going to make these things. As zankere հիմա որ կզանգե, ես մեկ րոպե միայն իրավունք ունես խոսելու, որտեվ շատ կան ամբողջ քիծերը լեցված են. So we're going to give 1 minute to each person, and I'm going to turn on the timer. So ուղիղ եթերես հրամեցեք. Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Խնդրեմ, խոսեք 1 րոպե կարող եք տալ։ Այո, 1 րոպե։ Ուրեմն ուզում եմ ձեզ ասեմ, որ Հայաստանը, ամբողջ Հայաստանը, արևմտյան եւ արևելյան, իջացել է։ Արևմտյան եւ արևելյան Հայաստանները Աստված իրականքով տվել է Հայաստանում։ Եվ Սերժ Սարգսյանը իր կողքին նավիզերները իրավունք չունեն Աստծու տված հողը տան ուրիշին։ Եթե կտան, ուրեմն թող այլու պատասխան տան։ Ապրես, շնորհակալություն։ Փարիգուն ուղիղ եթերես 1 րոպե ժամանակ ունես խոսելու, որովհետև մեր ժամանակը քիչ է, խնդրեմ։ Հրամեցեք։ Փարիգուն։ Փարիգուն ուղիղ եթերես։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ուզում եմ շատ քաշ խոսեմ, բայց ինձ դարձող հարցին եւ կարելի է պատասխանել։ Փորձենք, խնդրեմ։ Դուք տեղյակ եք, որ Գանիկ Սարուգյանը Սերժ Սարգսյանի կողմից բավականին անպատվվեց։ Անվանվեց խուլիգան, գող, ավազակ, հայրենիքի դավաճան, մարտահրավեր եւ այլն։ Հիմա նորից ցույց են տալիս կենտրոն հեռուստացույցով նույն Գանիկ Սարուգյանին, որ ես նա նկատում անկեղծ եմ ասում, ոչինչ չունեմ, ինչ որ մի բան երևի նորից կարելի է մարդից սպասել։
չգիտեմ արժեքից կապետալ, բայց նա ինչ իրավունք չունի այս սանկցիալից հիմա պահանջի անպատիվ, որ այնքան անպատվություն արեց ամբողջ հայ ժողովրդի, չասեմ ամբողջ աշխարհի ներկայությամբ։ Այո, շնորհակալություն, ճշմարտաբար մեր ժամանակը սպառվել է եւ չի բերանանք այդ հարցը քննարկել կամ պատասխան տալ այն հարցից։ Ես կուզեմ, I want to thank you, Matthew, for being on the show tonight and sharing your insight on what a government should be doing or we should be expecting from our government and our leaders in our community who unfortunately have not come out and really taken a stance on this issue. No, they failed us. Yeah. So մինչև մույս շաբաթը Պետրոսը կվերաթարնա եւ շնորհակալություն մեր հետ լինելու այս իրիկուն, բարի իրիկուն ցես